Wochtschön. Wochtschön. Bun ici, sen utna, denemesin çelki de mana yok. Artanım es, sen de Absız. Ender tasnıvetsi. Nerede ender? En pohutsi biraz çastırıtsın. Sanu tasdı cana. Bu inşer. Ha, elbim şu ampere kan. Ampere kan. Aravacan rüri şey ana kes. Որոշեցինք կրավատի տակերը լցնենք ապրանքները, այսօր նայեցի ինչ-որ քչացել էր. Գազարը. Գազարը. Մտնենք մեր հին նոր զովքը. Ուֆ, սիրտսնից կախա, լավն էր էր նոր զովքը. Հետո ստեղ կանգնելն էլ է, այդ պրոբլեմ. Երեք տեսանք, դատարկ, նից բան էր, չէ? Ha, en mekan. Ciddi de takılır. Bela ve salıver mekanıymış başım. Ay yok. Bugün ne? Zil tehte vetsin. Vay herakosuz moratsa. Herakosu da ne makancıysın? Kışı tıpavırıcın çıtığım. İnkes inset kusumum. Çınayet hime akanç kalırı venkan martik kanç he? İdank ilan set kusumum. Bazuka 170, lobin 660, es mi lobin 990, loliknere 500, 270, ya 1130, 570, 800, ne? Yok lolikin trela dışarı gorsa. Mesel gazarı 360, atuk gin 750, sembuk detmik çe 170. Vay. Ziran ինչու՞ կասկածելի քիչ է շախ հատու գներն դա ես պետք է գնամ շտապ շուկայից ծիրան առնել Սերգեյֆիլ 1550 խնձորները ինչ-որ տխուր խնձորներ են Ես մեկը ես ինչ գինա եմ, որտեր բան չեմ ասկանում ես գներից, 1090. Ես էլ սենց արվ սորձիներ են, 1950. Ես ինչ է, կիլոնա, թե... Ես կիլոնա գրած գինը? Աջան? Ինչ է? Այսրանք? Այսրանք ամաններն է. Ես ամանի գիննա, հա? Դե, լուրջ գները, ես բավշե դատարկավում էր այս ամանը, այդ ինչ է, սև սմարոդինը, կարմիր սմարոդինը, հա, ինչ որ, մրքի գործը տխուրը մի տեսակ դարել, Ես 1100
Եներ Մարգարիտան մի վեդրո հավաքեց, այդ ինչ ստացվեց։ 10,000-ի գործա արի։ 690 300 Լավ, այր, ես հասկացա, որ գներից բան չեմ հասկանում։ Ես ավելի շատ եմ, ավելի էժանում։ Սևը չկա, հա, մեջը երևի։ Ես թութը մի քիչ խակա։ Կանանչիների գները չկա։ Այս կանանչիները ինչ արժեն։ Սոխը 400։ Համեմը 260։ Ինչ է 250։ Կոտեմ ուրա։ Ուրա կոտեմ, հա ես հա։ Հա, վայ, Ռեհանա, ճիշտ է։ Իսկ այս սոխն ինչ արժի։ Կոտեմ է եսին որն է։ Ես գիտեմ Սամիթը, Համայտին հիշացնեմ սոխարնի։ Անայտը սաղ գիտեր, ասեց չէ, շուկայից կառնենք, սոխնել, մնացացնել։ Բաժակները լավն են, չէ՞, կանյակի համար փոքր, ես 7 տարի անին, 12,500, վեց հազար 300 հինգաստանին, ոնցեր առանձնապես չի փոխվի, չէ՞, մարդ վախեն ու արդեն։ Այս լավն է ախտանարը, 17,600, 13, հելը մի հատ սրա փոքրն էլ մի հատ գտնենք, ես փոքրն եմ միշտ առնում, հա, տանգացել է, 6,600 էր, հաստատ հիշում եմ, 7,500 է դարը։ Լավ, ես դուս թռնեմ, Արեցիս, պրծար, այդ լավա։ Գնամ մեկենան տակացնեմ։ Ես 30 ացիստալի։ Չէ, չապազանցնում է։ Գյուրջան փողոց, այդ փոքր շուկան են գնում անայդ։ Իստե։ Դե կենտրոնականը։ Չէ, այդ մեր փոքրը։ Դեպի փոքրիկ շուկա։ Ես ընտիր մալինան կիլոն 1200 դրամ են, զովկում են ինչ էին հնարը։ Հնասկանալի է։ Ասինքն գրացեր
Հատուկ գին, հա, երևի։ Հատուկ գինը է դա նշանակում։ Համն էլ շատ լավ առամատնի համը տեսանք։ Նա ծիրանի հարցելուց ենք։ Եսի լավ ես սա խսինց հայ, խսինցին է վերցին, մինչը կուչ ես կդարնա։ Սպաս է, ես կողն էլ կա։ Ես կողն է մողները։ Եմ է կչել մաներ վեկալ։ Ինչը։ Մի կչել մաներ վեկալ, չիլնի։ Հա, կլնի, որտեղ ստեղ թիչը։ Ես ենը պնդիրը ջոգի։ Ջոգի։ Բայց ծիրանը ոնց պարձավ, ոնեք, մեր մոտ ներքևը այգում հլը չի հասել։ Դե տարվեր օբլստներում տարվեր, հիմա կարող էլի պայայվից է։ Հա, կարող էլի։ Ուրիշ ռայոնից։ Հայտնվից ուշտը։ Դե հետո ուշ ենք եկար մեն, առավոտվանից են արկաղները դատարկ են տեսակ։ Հետ էլ կա։ Մի խոսքը 4 կիլոն հավաքեցիր։ Դե մենակ իմը դու շատ ես սիրում ծիրանը, ես էլ դու էլ, երկուսս էլ ծիրան սիրող ենք։ Դու առավոտում ես ծիրան, որ մի չուտես չես բանել, չէ, խելքի չես գալի։ Ասել եմ էր Եկապայի գիները, աչիս զախից… Սա լիկապատել են սաղմայթը, պեսնում ես, արևը նորից դուրս եկավ տես։ Այա։ Կամին այլի խաղա անում էր հետ։ Բայց ճիշտ ասած տան ճաշը, որ հիշում եմ, հավեսս կորում է հետ։ Նստել ընդեղ ուտել սալատ, դե գնանք տունը գիր, ես կեզ առաջարկեցի, դու ասել չէ գնանք Մոսկովյան ու նստենք, ես էլ ճիշտ ասած ուզում տանը ընտենք։ Դե գնանք տուն, Նանսեն փողոց ու Հասան Գայի փողոցը, այն շարունակությունը հիշում եք, թոթով ենց։ Գծել են, թարմ է գծել են։ Գծերի գործը լավ է։ Մայթեր անին, սկզբից հետո գծերը գծեին։ Մեր փողոցը հայտարարում է։ Նկարելու են ավտոբուսները։ Այո, այո։ Հետո վեր գրել, դու ինձ ցույց տվեցիր։ Այդ Մարգարիտան ու ուղարկել, չգիտեմ։ Մեր միտը։ Այո։ Դե չանցնենք։ Մենք երեք։ Հա, լանը չէ, անում են բարձրանալուց։ Միշտը, Գայի փողոցը Աբովյանի հրապարակից երեք Սարալանջի փողոցով ասեցինք Տերյան դուրս գանք, եկել դեմ դիմաց ավտոբուս է դուրս գալի, պարզվում է ես գծերից քաշել եմ։ Դու էլ չես տեսնում։ Ես էլ չեմ տեսնում, անայտը որոշեց Ռիտին Դավիթին զգուշացնի, սա ասեցին ոնց են, եկքա ավտոբուսի նշանը չտեսակ։ Արժվեց բոլորը գիտեին բացի մեզանից։ Հա, բայց մենք լավ փորձանքից բրծանք արմեն։ Ուղի, որ մի քիչ ինքը արաբ գար, խփելու էր մեզ։ Դե ինքը գիտեր, որ շատերը հլը չգիտեն երևի։ Էլի են կողմը խցանում է։ Ու ընդամենը երկու շարքով են է գալի նայի, որտեղ ընդեղ ինչ-որ աշխատանքներ է արվում։ Մի խոսքով ստեղ գծեր քաշելը ավտոբուսները մաղ կրմ, որ մաղ մաղ։ Բայց տեղ ավտոբուսների համար շատ կավտոբուսների երկը, բայց հաստատ խծանումները սոշկալի կդարնան։ Ես ինչ թող ենք ապել բելազոյումոտ։ Անայդ, բայց ես ոնց որ դես խծանման համար ավելավա գնանք Մոսկովյան, սպասենք, ընդեղ էլ մոնտաժ կանենք, երեկոյի ուշ կգանք տուն, որ խցանում չլինի այդ օր։ Չէ։ Երբ պետք է սալատ ուտես։ Ինչ, ես սալատը սիրում եմ, հովակի քո ճաշը։ Չնայած լավ շատ է։
Վաղը մյուս օրը հելը կուտեմ։ Հայ կանք։ Հելա արի մի հատ այդ Սարա լանջով բարձով։ Հա, չես ասենք, որ մորացել է։ Սա երկրորդը վախս մեջ է մնաց, այն դեղ է։ Ու հլա տես ինչ արագ այս դեղին է գնում։ Այ որ տենց արագության վրա լիներ, մենք հիմա… Աչի մասին է խոսքը։ Սախ կլնեինք, թե ոչ։ Ես գծով չեն մտնում այ հիմա, որ վերև են գնում, ես գծով չեն բարձրանում։ Չէ, գողի գծով Eslava erek եղավ, erek չէին նկարում, այսօրվանից համել կնկարվեինք։ Նկարվեինք։ Դու ասա լավը պրծել ենք, կենտանին մնացը, նկարվելու մոտ։ Դե մարդը տենց է, չգիտես, որ կենտանի համանում արդենը սկսում է մտածել հողերի մասին։ Նյալոչների մասին, մանդրուկների։ Աբովյան փողոց, ստեղ միած շրջա դարձրենք Մոսկովյանի հետ Խաչմերուկնը, ու անցնենք Սասի պրոբլեմ լուծելու կայանատեղի։ Մնայջան էլի քեզ պտի իչացնում աշպիս։ Ա, ես ուզում էի մի հատ է նեկա մտնի, ա։ Մտի, ուր ուզում ես մտնի։ Ետ հարսապս վերցնի։ Տեղ ունես, իրար սիրելու ժամանակ չէ այմ արդեղ։ Հուշեքան ընկար չկայնիս, մենակ սաս։ Դա ես բանը հանեք ես։ Գնա անդե կայնի, բայց մենակ սաս։ Ես հանեք ես բանը։ Այք ես բան։ Ես խի եմ ստե թողը չհասկացած ես։ Ելի ես խնդիները։ Ջղայնացած եմ։ Եկեք անայիտ աշկիս երկար է, ես մի հատ մտնեմ ստորգետնի անդեղ։ Մի հատ բան եմ ուզում նայեմ։ Հորացած գուշացնեմ Անայիտին, ոչինչ, կզանգվենք։ Էն մի խանութն է հլը գնացը։ Կոմից փակել են, հետաքրի այն չեն փակել, ինչ կլներ ոստերից իչները, չուզողություն են արել, հա, ասել պիցան, հա, ոստերից լավ կլներ իչները, Գինը էլ չեն ցույց տալի, ասենց պետի իջնում։ Մետրոնոմ։ Ես ա մետրոնոմը։ Լավ կներ, բայց որ աշխատեր կարողա խփեր մարդկանց, չէ, անցնողներին, չէ, լավ չէ լինի աշխատել։
Ճանք սրճարաններն երկու կողքը սպորտային բաժինը ոչ կողքով Էլինա հայկական գրացա այն անդեր գրացա Ստված մուրաբայան Դեմ էլ կա պաշտորեն դինամիկներով բանով Լավն է առևտրի կենտրոնը, ակուսներից բայց մենակ ես վայկիկիներն են ուրիշ ոչինչ չկա Ես մի հատ եմ շուր Real Shop Չէ, ինչ-որ բաներ կան Չափազանցրեցի մենակ վալկիկի չի Ha, orsa yer ka. Menak kanatsu. Aha, yes hasa. Անջատ եմ մի հատ իմ գործով զբաղվում։ Հիմա մետրոն ուզում եմ։ Սկսել այդ հայկական ունոշ ուժը։ Ինչ է Թաքիրվանը մետաղական տուփով ինչ կլինի ակնոցը չկամ ոտոս
Ես մեկը չէ ինչ որ բաժակը Ես Elvis-ը ինչ ա Ինամեջ մագնիսները Elvis-ի մասին գիրք Հա մագնիսները Elvis-ի մասին ինչ ա Գիրք Հա Շնորհակալություն Մագնիսներ են իր մեջ Ու գիրքը Լավ Գնացինք այս Ընդեղ շաուրման Ու երկու կողքը զուգարան Սպասի, սուր եմ դուս գալի Չէ, ես մայտ ինձ պետ չէ Այստեղ հարմար է դուրս գալ, նա սասը երևում է Էլի դերել այս ձողը Գնում է ախր, հետո ինք գնում է ուրիշ տեղ Են մի խանութը պրծավ անայիտ է, իմ ասը ասում է Եսա կգնենք Հետաքրքիր է, որ խաք ծիրան կա, հասած չկա Հանելուկա չէ Ակարդյոնիստ է եկել Լավ, ալիսը լեգատո ինչը ջղայնացնենք, գնա, ողջ են ալիսը ձյան։ Ես էլ Աբովյանի համեմատաբար փնթի հատվածում։ Այլ լավ չեմ ինչ, ում պաստորին շինարարության վաղթ է սասը մետրանոմը Ստեղ երևի ծառեր կա ինչ է, վերացրել են Իմ ասեն ստխուր մայթ է ստացվել Կարող է հիշեք այս Ստեղ Էստոնյան էր Սրճարանը Բալկոնով ընդեղ պաղպաղակ էին տալի Էստոնիայի արջևը ծառեր կային, թե չկային Որտև շատ անդուր տարածքը Ստաժան արևի ժամանակ Չէ, հիմա երկե տժան չի Չէ չապազանցնեմ Սենցավիճակը Այն ժամանակ, որ նկարած լնեի Եվ որ Էստոնյան էր չէ Բայց այն ժամանակ նկարեի որ ինչ Սաղ երևանցիները երևանում էին Չնայց լուսանկարներ կլնեն հին Եթե մի բան գտնեք մի հատ մեսենջերով ինչով լի իմաց տվեք Ուժեղը սկսեց հետաքրքրել այդ հարցը Ավարտեցինք Եկրենք Իսահակյան ու սլանանք Մոսկովյան Ստևան ծումը թողեցինք Մել ես մետին թողենք Իսաղ չկուրտը գնա
Օկվանք Իսահակյան փողոց։ Դու կարող ես հիշես անայց, ստեղ Էստոնիա կաֆեն էր, չէ՞, Սասի տեղը։ Մենք ակվարիում էինք ասում ծրան։ Ա, ճիշտ է, ես հիշում եի, հա, ուրիշ անուն էլ ուներ, հա, ակվարիում, հա, էր, ակվարիում էլ էինք ասում, բայց հետո ինչ-որ Էստոնիա դրեցին։ Թե սկզբից էր Էստոնիա ժողովուրդը անունը ակվարիում դրեց, արդեն չի հիշում։ Հա, այդ ժողովրդական արդեն անվանում էր։ Հայկական ժողովրդական անվանում։ Այդ մայթը, որ հիմա տես Տժան արևը, այդտեղ ծառեր կային։ Ու չեմ հիշում։ Այ, ես էլ չեմ հիշում։ Հիշում եմ, որ Էստոնիան նստում էին պահպաղակ ուտելու վերևը, սաղ կանանչ էր կողքերը։ Հա, ես էլ եմ հիշում։ Ես Նալբանդյան հասնում։ Մենք երեկ հետ գնացել ենք այդ կաֆեն, չէ՞, հիշում ես։ Դա երբ է գնացել։ Ու դուրս եկանք Մոսկովյան։ Դեպի Աբովյան փողոց, տղաներին չենք զիջի, ստեղ անցում չկա։ Ու Աբովյանի հետ խաչմերուկ։ Ուղիղ։ Դիսպետչերին զանգ տվեցին։ Տվեցինք Տերյան Իսահակյան անկյունում, ներքևից Տերյանի վրա ենք, Մոսկովյանի վրա տեղ չգտա։ Գրիտան ինձ ուժս պատմում է, այսինքն ես գիտեի առավոտը ալկանի։ Այս հենց արևոտ փողոցը, թթի տակ կանգնեցինք, կգանք լավ թութ կուտենք մեքենայի վրայից անայց։ Շուկայում լիքն էր թութը, 600 դրամ, 500 դրամ մի կիլոն։ Աղի չարար։ Դե, մենք դու չես ուտում վերջին։ Տերյանի հետ։ Երկու անգամ առել եմ, Նուրաբա եմ եկել։ Ես որտև փոքր ժանակ երես են տվե ինձ, մենակ ծառից եմ ուտում։ Ես առաջին անգամ առել հավեսուս կերա, իսկ երկրորդ, երրորդ Նուրաբա եմ եկել, ոչ չփչանա։ Ես ծառի վրայից ուտում էի, բանկայի մեջ մերոնց համար հավաքում էի։ Հետո այդ բանկայի մեջնը հեչ համով չէր ծառը այդ համատած։ Հա, դե ծառից ուրիշ է։ Լրիվ ուրիշ է։ Իսկ այդ շուկային էլ մի օր, երկու օր հետո, չնայած, հա, մարդ կա, ես գիտեմ, մամաս էլ օրինակ։ Բայց դա սիրում ա թթի Նուրաբա, ես էպեցի։ Նուրաբան դուր է սիրում թթից Նուրաբա։ Դե Նուրաբան ինչ կապ ունի։ Արդյոք փագեցի մեքենան, թե ո՞նց։ Հա, ո՞նց։ Բայց դա ցեցը քցեցիր պտի ստուգեմ։ Ստուգի։ Ես հատվածը լավն է, չէ՞, փողոցի։ Նամանավան տա ես գոլոշին, սարը, գոլոշի չի չէ, պույցը, ոնց է, ջրի, հոշը։ Ես իմ է, գիտենք ինչա բոլա էլ է, լանունը լիմանանք։ Հանա սերեսը։ Արե, հետակ լավն է ին մազերը։ Չի են տարգվում է, չի ուզում նստի։ Լեյրա տեսակետից նայի, ինքնը չի հասկանում, քիչ են թողում, տենց լավ բանա մտածել անի։ Դե թողեցին էր, իտանում էր մայրը։ Այ, որ չեն թողում, հետո մեծ անում են, չեն կարում լավ բաներ հնարեն։ Ես ստեղ ովի մեջ կանգնում, արդի չկա։ Դու կես համար զբաղվի, հա։ Ուրախ ես, հա, նայիտ, որ պիրոժնի ես ուտելու։ Դե ես իմ զակոմնի պիրոժնին եմ ուտում, իզվի ճաշի տեղը պետք է սալատ ուտսնվել։ Հա դու ինքը տեր ասում։ Կամանց-կամանց սալատն էլ է զակոմնի դարնում։ Բայց են ինչ բան, հա, ծուխը, փոշի է, լնայիտ։ Արևի լույսի տակ։ Հետաքիր ես կամերան։ Ինչն է սիրուն, անայիտ։ Ինչ նա ծուխը։ Հա, բարշե սիրուն է, բայց… Ստումա սմոգա։
Ha, տխուրը։ Ինձ թվում է այս կամերան չի ցույց տալին, ոնց որ մերոնք չեն տխրի առանձնապես։ Այ, ես ասեմ քեզ, մի ժամանակ, որ երիտասարդ էինք, մեր տանն էլ էր այս ինձ ծուխ հենց բանը, արևը ընգնում էր, քո սիգարետներից, հիշում ես? Չէ, դե սիրուն է, չէ, սիրում ես դու։ Չէ, իսկապես, անհասկանալի է։ Այսօր մի տեղ խորոված են։ Չկա խորոված բուրմունք։ Այստեղից է հենց գալիս, այս ծառերի մեջից։ Այստեղի ծառ, այս է տրուբան։ Էլեմենտար, տրիվիալ։ Տրուբան, բայց ուր է, գետնի տակ է գնում անայդ։ Դե ինչ ու ընդեղ միանում է, էլ երևի։ Գետնի տակ խորոված են սարկում։ Ոնց ասեց մեր ընկերը, խորոված փարթի, խորոված փարթի են անցկացնում գետնի տակ հանքափորները։ Բայց որ չգիտեինք ինչը, ավելի սիրում էր, չէ՞։ Դե սա գադը չունենք, ոնց է հայերը, հանելուկային։ Երևի։ Այս կոմը պտի նստենք ստեղա հողը, միկից զուկարանի ծենքոմ գնանք ու նստենք, հեստեղ, արի ստեղ նստենք։ Բայց ես կեղ էլ արի, հեսա կգա։ Այս կոմը չէ։ Չգա։ Չեմ կարծում։ Ինչ լավնա, կոշը ուսին չի հասնի երկե, բայց պանին էլ վաչի։ Կողքի սեղանին էլ Վրաստանից ժողովուրդը։ Արդ, բայց ասա միսը լավն էր, չէ ես անգան։ Ինչն էր լավը։ Միսը, միսը, դու չես սիրում, չէ են պապում։ Ահա, շատ լավն էր։ Ես կողքի սեղանն հայտակիր, անընդհատ խոսում էին, հիմա լռեցին, ուզում էի ձայները մի հատ մերոնց հասցնեի, Ռոբերտներ էլ այնքան Երեխեքի տանջանքը բերեցին, հա, խոսում են, բայց չոր ռուսերեն սկսեցին խոսալ, ռուսերեն են խոսում։ Հելա մեզ են բան ասում, չէ։ Ինչ են ասում։ Մենք, մենք, մի ասա, ինձ ասա։ Այ, Ռոբերտ, Ռոբերտ։ Դե լավ, ես գնացի գործի, Անահիտը իր անտիր տխվասները կերավ, դե ինչ ճուշտ տամեց, ստեղ չէր առածում ա պետք։ Ես երեխեքի տանջանքը բերեցին էլի։ Դե բա ոնց, բա փող են դրանով աշխատում։ Այն խեղճը արդեն հոգնել ընկել էր։ Մելը։ Հատել երկինքը չէ։ Երկինքը կարևոր է։ Մի հատ գնամ մեքենայի մոտ, ֆլեշկան վեկալեմ, որ կարգին մոնտաժանենք։ Հեսային ես անել կգա, Մարգարիտան ավսոս զբաղվածը, մի հատ Արմենին էլ ակահելի փորձել, չէ, հա, հերախոսը ստողեցին դեղ։
Չէ, Արմենի հետ գործը չկպավ։ Ընկերոջ հետ է Կոմիտասում։ Ընկերը ընտանիքով գնացել են Ամերիկա, հիմա Արմենը եկել է որոշ ժամանակով, առավոտի ծիրիկուն հետն է։ Մի կերպ Թարսի պես ես անգամ ուրբաթորն են որոշը գան մեր այգին, արդեն լրիվ սաստավով, Արմենով, Իննեսա Մարգարիտան կան, Դավիթը կա, ես չկամ, չնկարեմ, որնակ սա ենց ենց էլ չի կայլի հետաքիրը, դեն մեկ չէ ինձ ծանր կյանքը, դրամատիկական թատրոն, այս գեղեցի կա չէ ծառերը, ես էլ Գևոր Քոչար փողոցնա, դուրս է գալի Կորյուն, Աբովյան դպրոցը, Վերջապես հասա, պարզվեց սիգարետներս էլ եմ մեքենայի մեջ թողել, Հլեշկեն հլը մի կողմ։ Իսահակյան փողոց։ Հա, մեքենա սպարզվեց, համարը Խաչմերուկինա, չէ հիշում։ Նեսա Իսահակյանը, ընդվել մեքենաս։ Դե գնանք մի հատ էլ Իննեսային տենանք։ Ընդեղ մի տեղ երիտասարդականն է, մետրոն։ Սյո գնացի։ Սանել եկավ, մեր Վրաստանից յուրերը գնացին, ինը շես զունգ ոտկա կշես, չէ, դեն մեկ չէ, ինուսն է չի ուզում, ինուս իսկ են պուչիկը, միակը փոքր է, նստացրեցի, սաղվոտերը ջուր դարավ, մեջը ջուր էր պարզվեց թողում, դե պատրաստվեք հրաժեշտի, հրաժեշտի խոսք ունեն Իննեսան և Անահիտը, Իննեսա ջան կներեք ձեր, այդ տենում ես ինչ, այո, եսա կմիանամ Իննեսային, հայր ջան լավ մնակ, այո, միշտ առողջ և խաղաղ Իննեսա համբերի, պրծնեմ, հա, կենացես ասում, կարելի է, են էլ ես ընդեղ, նայում եք, դե վերջ, Անահիտ ջան, քո կենացին ենք սպասում, ես ասեցի, հա, բա սերով Երևանից, այսենց հանգիստ կյանք լինի բոլորից մոտ, հա, այմ արդեն, մեզ առանձնապես շատ բան պետ չի, չկան լավ կլներ, չէ, իհարկե լավ կլնի, որ մարդու հոգու մեջ էր հանգստություն տիրեր, ինչքան չկամեցող մարդիկ կան այս աշխարում, այմ արդեն, հասա այդքան զարգացել ենք, այդքան բաներ ենք սովորել, թողեք հանգիստ վայել ենք էլի, չէ, էլի են փող ուզում, լավ ես գնացի հայր, շատ խոսացի,